Gjurgjan Kaskat, ցանկացած համեմատություն մեր օգտին է. Դերևս նոյեմբերից ես հնարավորություն եմ ընդունում ձեզ պատմելու մի հատ շատ ծիծաղալու պատմություն, որը համեմված է, արուրված է ստով, կեղծիքով, ապօրինություններով. Նախ, մինչև երկրից անցնելը, շնորհակալություն եմ հայտնում բոլոր այն մարդկանց, ովքեր ես երկար ու ձիգ ամիսների ընթացքում հետևողական աջակցեցին. Ես ամեն անգամ են ձետը չկիրի նման, սենց երջանի հետ Թբիլիսի հետևը նստած, սենց գնում եմ բանդ, բայց շատ ուրախ, չգիտեմ։ Շատ շնորհակալություն ձեզ, հարգելի համագիրներ, համախոհներ, բոլոր այն մարդիկ, ովքեր որպես մեկ անգամ անդրադարձել են այս գործին, իրականում ես համարում այս գործը շատ ստից բան, էական չի այս գործը։ Մեր կորուստները այնքան մեծ են, որ ես ուրիշ երբեմն ամաչում եմ այս դատի ժամանակից եմ ստեն կամերաների առաջ, ինչով ապացուցեմ, որ ես ամբեղ եմ, ուխտ չեմ, որովհետև ակնհայտ պես չի։ Այդ լուրջ կարևոր հարցերը թողած, զբաղված ենք շուտի, անկեղծ ասած հիմարություններով։ Երբ որ տեղի ունեցավ այդ հանրահայտ լայվը, միջևից ասեմ, մենք շատ ցնցող անակնկալում եմ այս երկրից մեջ, հատկապես դա դատավորին կգրկայիտ անակնկալը, երբ որ այդ տխրահնչակ այսպես ասած լայվը ես իրականացնում եմ, երբ պահին իմ հայրենիքի մի կտորը ձեռքից գնում էր, ինձ դրանից անմիջապես հետո ձերբակալեցին, ես մուտքով ընդհանրապես հետևած էի աշխարհից, Մելիքյան Ռուբենը այդ ժամանակ ինձ այցելում էր, ես իրեն կատեգորիկ արգելել էի որևէ արտաքին աշխարհից որևէ ուղղություն ինձ ասել, ու երբ որ այդ ԱԱՑ-ի մեկուսարան անցա, Վարդաշենի կառանցիային այսպես կոչված պատժախոսի, ինչ չէ ճիշտ եմ ասում, դա անցա ու մտա արդեն ընդհանուր բանտախուց, առաջին բանը, որ տեսա հերոստատվությով, դա որ Արցախը այդպես մերը չի։ Երբ որ իմ երկրորդ կալանքի հարցն էին քննարկում, այստեղ հարգարժան մարդիկ էին ավարտված, երաշխավորություն էին ներկայացնում, այդ ժամանակ հարցակում է ներքին հանգի ուղղությամբ։ Այսօր Ոսկե պարն է տանկված։ Ու այնքան անիական է դառնում ես ամեն ինչը։ Ես ուրիշ կամ անկեղծ ճանաչում եմ արդարանալուց։ Շատ կարևոր արձանագրում եմ ուզում անել, սա ապագայում ինձ թվում է ավելի բարձ կլինի հանրությանը ձեզ բոլորին, ինչ եմ ես ասում, ուզում եմ շնորհակալություն հայտնել իմ պաշտպանական թիմին, Մելիքյան, պարոն Մելիքյանին եմ ուզում շնորհակալություն հայտնել, պարոն Աթանասյանին, որովհետև ըստ էության մենք հարթել ենք, որովհետև արդեն բոլորին արժանանալի է միջակայքը։ Մեր առաջ այդ խնդիրն է դեր, այս դահլիճում իրավաբանությունը բացակայել է սկզբանը, չէ, իրավաբանությունը բռնաբարվել է ամեն դատական ինստի ժամանակ։ Մի պաշտպանները ի սկզբանե մի քիչ դավատես էին, փորձում էին իրավաբանության ինչ-որ կրզյակներ գտնել, ինչ-որ եզրահանգումներ անել, միջնորդություններ անել, որը ինչպես բոլորը տեսակ այս դահլիճում այս ռեպրեսիոն դարաշրջանում, ընդհանրապես բոլոր դահլիճներով դեպք չունի։ Ես իմ խորի շնորհակալություն հայտնում իմ պաշտպանական թիմին, ուզում եմ նաև ընդգծել, որ նրանց բոլոր գործողությունները եղել են և ապագայում ինձ կլինեն բացառապես իմ շահերից բխող։ Հիմա անցնենք այս քննադատական պատմության 2023 թվականի սեպտեմբերի 19-ին նախ ասեցեք ես գիրեգորից կարողանալով եմ, ես դահլիճում իմ հայրն է, ես երևս հուլիս ամսին իմ հորն է, իմ որդիների է, խոսել էի, բոլորին ասել էի, թե որ ես կարողանավորվելու եմ
Thank you.